Octombrie 13 închez ghișeriți Chichans Vosticanuțian Artașati Bajnum, stat Sveța Hazang, vor Yerevan Ieras, Chichana Pari Harevanuțian Gorțoch, restaurant Neriț Mecum Căracoț Neren, anrăjește Vostican Neriok Nuțiune. Bajnis Depchi Vair Mecnaț, operativ Humpă Parzes, vor restaurantul Harsanecan Arogutian Jamanak, Vece Teriune Cel, Masnachiț Mikani Ierita Sardi Micev, vor Șarnac Vele Aftokayana Terium. Ăstere Cuțian a ester Vicornerin Motețele Mercedes Magnișimi Mechena, vor imici cel Cărachele nu Հերացել։ Դեպքի վայրում հայտնաբերվեցին պարկուչներ։ Տարածքային քնչական մարմնում նախաձեռնվեց քրեական վարույթ խուլիգանության հատկանիշներով։ Հետագա միջոցառումներն Արտաշատի քրեական հետախույզներն իրականացրին Արատի մարզային վարչության, Մասիսի բաժնի, պետական պահպանության գլխավոր վարչության և Արատի մարզային քնչական վարչության ծառայողների հետ։ Նույն օրը ժամը 18:30-ին բացատրական աշխատանքի արդյունքում ոստիկանության Արտաշատի բաժին ինքնակամ ներկայացավ նոր Խարբերթի բնակիչ 30-ամյա մի տղամարդ։ Նա բերել էր Մակարով ատրճանակ դատարկ փամփշտատուփով։ Ըստ նրա ռեստորանի բակում մեքենայի միջից հենց ինքն էր կրակել ապօրինի պահվող այդ հրազենով։ Տղամարդը ձերբակալվել ու ներկայացվել է քնչական մարմնին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հոկտեմբերի 14-ին Քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզները ստացան օպերատիվ տեղեկություն, որ իրենց բաժնի սպասարկման տարածքում երկու հոգի թանկարժեք մեքենաների վրայից հանում տանում են չեզոքացուցիչներ։ Կատալիզատոր անվամբ ավելի հայտնի այս մասի գողությունը խիստ հազվագյուտ բան չէ և էական այն էր, որ հափշտակությունները կատարվում էին օրը ցերեկով հենց փողոցներում։ Տեղեկությունն արագ ստուգվեց ու հաստատվեց, պարզվեց նաև, որ այդ երկու հոգին պատրաստվում են մտնել նաև այլ թանկարժեք մեքենաների տակ։ Մշակվեց ծրագիր, որոշում կայացվեց նրանց բռնել հենց գործի վրա։ Հոկտեմբերի 14-ին ժամը 17:20-ի սահմաններում Դավիթ Անհաղթի փողոցում Toyota Magnish-ի մեքենայից գողություն կատարելու պահին ձերբակալվեցին և բաժին տեղափոխվեցին մայրաքաղաքի բնակիչ 36 և 44 տարեկան տղամարդիկ։ Հետագա քնչական գործողություններով հայտնաբերվեցին Mercedes-ի անվահեցի կափարիչ, դանակ, հարթաշուրթ, մետաղի էլեկտրական սղոց և ավտոմեքենայի չեզոքացուցիչ։ Toyota-ին չէր ոստիկանների արագ գործողությունների շնորհիվ Toyota-ից գողությունը մնացել էր միայն փորձ։ Հայտնաբերված չեզոքացուցիչը րոպեներ առաջ տղամարդի քանել էին նույն Դավիթ Անհաղթի փողոցում կայանված Lexus-ից, տիրոջը պատճառելով մոտ 1 միլիոն դրամի վնաս։ Իսկ հայտնաբերված սղոցը ըստ նախնական տվյալների հանցագործության հիմնական գործիքն էր։ Իրավապահների հետագա գործողություններով պարզվեց, որ նույն ժամին տղամարդիկ փորձել են գողանալ Ուլնեցու փողոցում կայանված մեկ այլ Lexus-ի չեզոքացուցիչը։ Տերը նկատել է, որ մեկը ձեռքին ինչ-որ գործիք մտել է իր մեքենայի տակ, մոտեցել է, բայց տղամարդը փախել է քար նետելով ավտոտիրոջ ուղությամբ։ Բոլոր ավտոտերերից ընդունվել է հաղորդում, դեպքերի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, տղամարդիկ ներկայացվել են նախաքննական մարմնին, իսկ հոկտեմբերի 17-ին դատարանի որոշմամբ կալանավորվել։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ ճանապարհով տեղեկություններ էին ձեռք բերել, որ Արմավիրի մարզի Աղավնատուն գյուղում բնակվող 26-ամյա մի երիտասարդ իր մոտ ապօրինի պահում է զենգզինամթերք։ Նա հայտնաբերվեց հոկտեմբերի լույս 17-ի գիշերը ժամը 4-ի սահմաններում։ Էջմիածնի Կոմիտասի հրապարակի մոտակայքում ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվեց Բայկալ տիպի ատրճանակ, լիցքավորված 9 մմ տրամաչափի 11 փամփուշտով և գաղտնի փականով ծալովի դանակ 9 սանտիմետր շեղբի երկարությամբ։ Նրա հայտնածով հրազենն ու փամփուշտները գտել է Արցախում ու պահել մոտը։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերն ու երիտասարդը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հոկտեմբերի 14-ին Թալինի ոստիկաններն ուժեղացված ծառայության ընթացքում ներքին Սասնաշեն տանող ավտոճանապարհին ստուգման են ենթարկել Տավուշի մարզի Հաղարծին գյուղի 30-ամյա մի բնակչի վարած Ֆորդը։ Բեռնատարում մոտ 4 խորանարդ մետր փայտանյութ կար, ըստ վարորդի այն ձեռք էր բերել Դիլիջան ազգային պարկից։ Տղամարդը ներկայացրել է փայտանյութի օրինականության վերաբերյալ փաստաթղթեր։ Դրանց ուսումնասիրությամբ պարզվել է, որ Դիլիջան ազգային պարկից վերջին անգամ վարելափայտ է դուրս բերել նախորդ օրը մոտ 0.7 խորանարդ մետր ծավալով։ Հետևաբար հայտնաբերված փայտանյութն ապօրինի էր։ Բեռնատարը տեղափոխվել է Թալինի բաժնի պահպանվող հատուկ տարածք, դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն։
Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հոկտեմբերի 10-ից 14-ը ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչությունը ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումներում կազմակերպել եւ իրականացրել է շարային ստուգատես։ Միջոցառման նպատակն է ստուգել ոստիկանների արտաքին տեսքը, ինչպես եւ համազգեստ կրելու կանոնների պահպանումը։ Ստուգատեսերի ընթացքում վեր են հանվել որոշ բաց թողումներ, որոնց շտկման ուղղությամբ տրվել են հանձնարարականներ։ Ոստիկանության Իջևանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է Հելենա Կուրդելիման, 64-ամյա կինը Տավուշի մարզի Խաշթարակ գյուղում զբաղվել է հնդկահավերի եւ խոզերի բուծմամբ։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Իջևանի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 62-ամյա Ստեփան Մելքումյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Արաբկիրի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Երևանում կայանալիք Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի կապակցությամբ հոկտեմբերի 20-ին ժամը 18-ից 20-ը տրանսպորտային միջոցների երթևեկության համար փակել լինելու Արշակունյաց պողոտայի եւ Քրիստափորի փողոցի խաչմերուկից միջև Գրիգոր Լուսավորչի փողոց տանող հատվածը նշված ժամանակահատվածում ըստ անհրաժեշտության կարգելվի երթևեկությունը նաեւ Պրոշյան, Պարոնյան եւ Գրիգոր Լուսավորչի փողոցներում։